Քրիստոս յարեաւ ի մեռելոց, օրհնեալ է յարութիւնը Քրիստոսի։ Թանկագին քոյրերս եւ եղբայրներս, ողջունում եմ ձեզ բոլորին եւ ուզում եմ շնորհավորել ձեր Սուրբ Զատիկը եւ ուզում եմ ասել, որ մեր Տեր եւ Փրկիչ Յիսուս Քրիստոսը յարութիւն է առել, փառք Տիրոջը, մահը, գերեզմանը չկարողացան մեր Տիրոջը պահել, որովհետեւ նա ամենակարող զօրքերի Տերն է, հալելույա։ Եւ եթե այսօր սատանան քո կյանքում բերում է խնդիրներ, իրավիճակներ, անլուծելի հարցեր եւ դու նայում ես եւ մտածում ես, ինչպես այս կամ այն հարցը կլուծվի, Տերը ասում է. «Ես յարութիւն եմ առել»։ Սիրելի հոգի, ես ուզում եմ քեզ շնորհավորեմ, որտեւ մեր Տերը կենդանիների Աստուած է։ Նա մեռելների Աստուածը չի, եւ նա կենդանի է, եւ նա յարութիւն է առել։ Այսօր ասում է քեզ, սիրելի եւ թանկագին հոգի, ես յարութիւն եմ առել։ Ինչի ես նայում քո խնդիրներին, ինչի ես նայում այդ խառը իրավիճակներին, ես կենդանի եւ յարուցեալ Յիսուս Քրիստոսն եմ։ Դրա համար, թանկագինս, շնորհավորում եմ քեզ օրհնեալ յարութեան կապակցությամբ։ Ուղղակի մենք բոլորս թող որ լինենք այն կյանքը փոխանցողները, այն յարուցեալ կյանքը փոխանցողները, որը պահված է Յիսուս Քրիստոսի մեջ, քայլող ավետարաններ լինելով, որտեղ որ գնանք, մեր մեջ Յիսուսին տեսնեն, որտեղ որ կմտնենք, մեր մեջ Յիսուսի լոյսը տեսնեն եւ վերջապես փառավորվի մեր կյանքում եւ ամեն ինչում մեր Տեր եւ Փրկիչ Յիսուս Քրիստոսը։ Շնորհավորում եմ, թանկագինս, Յիսուսը յարութիւն է առել, յիշիր այս խոսքերը եւ գօտեպնդվիր, մեր Տերը յարուցեալ Աստուած է։ Օրհնում եմ ձեզ յուրաքանչյուրին Յիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։